Անհատական դիմում կարող է ներկայացվել ընդհանուր իրավասության և մասնագիտացված դատարաններում դատավարության մասնակից հանդիսացած այն ֆիզիկական կամ իրավաբանական անձի կողմից, որի նկատմամբ գործը լուծող վերջնական դատական ակտով կիրառվել է որևէ օրենքի դրույթ, որը սպառել է դատական պաշտպանության բոլոր միջոցները և որը գտնում է, որ տվյալ գործով կիրառված օրենքի դրույթը հակասում է սահմանադրությանը։ Անհատական դիմումները կարող են ներկայացվել ինչպես ազգային ժողովի ընդունած, այնպես էլ հանրաքվեով ընդունված օրենքների դրույթների սահմանադրականության վերաբերյալ։ Նշված գործերով որպես պատասխանող կողմ դատավարությանը ներգրավում է ազգային ժողովը իր ընդունած օրենքների առնչությամբ։ Անհատական դիմումը պետք է հողումներ պարունակի օրենքի այն դրույթներին, որոնց սահմանադրականությունը վիճարկվում է, և սահմանադրության այն դրույթներին, որոնց դիմողի գնահատմամբ հակասում են տվյալ օրենքի դրույթները, ինչպես նաև պետք է պարունակի սահմանադրությանը հակասելու հիմնավորումներ։ Նշված գործերով դիմումներ սահմանադրական դատարան կարող են ներկայացվել ֆիզիկական կամ իրավաբանական անձանց կողմից իրենց նկատմամբ կայացված դատական ակտի վիճարկման հնարավորությունները սպառելուց ոչ ուշքանվեց ամիս հետո։ Նշված գործերով դիմողի նկատմամբ կիրառված օրենքի դրույթը սահմանադրությանը հակասող և անվավեր ճանաչելու դեպքում, ինչպես նաև այն դեպքում, երբ սահմանադրական դատարանը որոշման եզրափակիչ մասում բացահայտելով օրենքի դրույթի սահմանադրաիրավական բովանդակությունը, այն ճանաչել է սահմանադրությանը համապատասխանող և միաժամանակ գտել է, որ այդ դրույթը նրա նկատմամբ կիրառվել է այլ մեկնաբանությամբ, դիմողի նկատմամբ կայացված վերջնական դատական ակտը նոր հանգամանքի հայտ գալու հիմքով ենթակայ վերանայման օրենքով սահմանված կարգով։